Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, բոլորիդ շնորհակալություն այս շոգ եղանակին արձագանքելու համար։ Ես շատ, շատ հակիրճ կխոսեմ մի քանի բանաձևումով։ Առաջին, այս ընտրական գործընթացը ունի մի քանի աննախադեպ դրվագ։ Դա վարչական ռեսուրսի գռեհիկ չարաշահումն է, դա իշխանության ուզուրպացիայի ակնհայտ փորձն է։ Գիշերվա ժամը 2-ին, երբ դեռևս հաշվարկված չէին տեղամասերի արդյունքները, Նիկոլ Փաշինյանը ինքնահռչակեց իրեն որպես հաղթող, այդպիսով ցուցում տալով Կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ պետական մյուս մարմիններին։ Իսկ այն, ինչ տեղի ունեցավ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, դա ըստ էության պետական հեղաշրջում էր Կենտրոնական ընտրական հանձնաժողովի միջոցով։ Այստեղ խնդիրը չի վերաբերում մի կուսակցության կամ մի քանի հազար ձայնի։ Մեր 60 հազար քաղաքացիների ձայները անտեսվեցին։ Բռնի միջամտություն եղավ Ազգային ժողովի խճանկարը որոշելու հարցում։ Այսօր մենք այստեղ հավաքվել ենք մի շատ պարզ լուծում գտնելու ակնկալիքով։ Նիկոլ Փաշինյանը առաջի դեպքն է պատմության մեջ, որ իշխանություն լինելով հենց ինքն է ապալեգիտիմացնում Ազգային ժողովը։ Բա եթե այդպես վստահ ես, որ ընդդիմության ձայները օրգանիկ չեն, հրաշալի առիթ է ստեղծվել։ Ապահովեք նոր ընտրությունների անցկացում եւ հայ ժողովուրդը իր հավաքականության մեջ ձևավորի Ազգային ժողով։ Սահմանադրական դատարանը եւ նրա դատավորները կանգնած են պարզ երկընտրանքի առաջ։ Կամ նրանք դառնում են Վահագն Հովակիմյան, այսինքն կատարում են քրեական հանցագործություն եւ տեղավորվում են Նիկոլ Փաշինյանի գրպանում, կամ կանգնում են օրենքի եւ արդարադատության պաշտպանության դիրքերից։ Ինչ էլ որոշի Սահմանադրական դատարանը, Նիկոլ Փաշինյանի ապալեգիտիմության խարանը չի վերանալու։ Ինչքան էլ Նիկոլ Փաշինյանը իրեն պատե պատ տա, չգիտեմ, բռնելու, սատկացնելու, եսի ինչերի մասին խոսի, դրանից ավելի լեգիտիմ չի դառնալու։ Եվ ուրեմն, հարգելի հայրենակիցներ, իմ ելույթը ուզում եմ ավարտել կոնկրետ ուղերձով։ Կլինի Սահմանադրական դատարանի շենքի մոտ, թե մեկ այլ վայրում, հայ ժողովուրդը այս ընտրական գործընթացի արդյունքում ունենալու է պատմական հաղթանակ։ Եվ ուրեմն կոչ եմ անում հավաքականորեն չվհատվել, չհուսահատվել։ Որևէ հաղթանակ հեշտ չի տրվում։ Միայն այն հանգամանքը, որ իբրև թե հաղթանակած իշխանությունը խուճապի մեջ է, խոսում է այն կարևոր առաքելության մասին, որ մենք հավաքականորեն արել ենք հունիսի 7-ին։ Մնում է մեզ հավաքականություն, վճռականություն, կամք եւ հաղթանակը մերն է լինելու։ Նիկոլ, հեռացիր։ Նիկոլ, հեռացիր։